Օրինակ Ռոբերտ Քոչյանն ասում էր, մասնակցելու եմ ընտրություններին, անգամ նշում էր, որ հաղթելու է։ Շատ բարի։ Ես խնդրում եմ իմ ձևակերպումների հետ կապված լինել ուշադիր։ Ես չասացի, որ բոլոր արտախորհրդանական ուժերը, ես ասացի գերակշիռ մասը։ Քոչարյանի հայտարարություն ընտրություններին մասնակցելու և հաղթելու մասով կապ ազդեցություն ունեցել է ձեր։ Երեք հիմա կարծիքներ կան, որ վախեցել է իշխող ուժը։ Ասում են, այո, որ իր հայտարարությունից հետո իշխող ուժը ձեր ձևակերպման հետ կապված ասեմ։ Ներեցեք։ Ոչ, այդ հայտարարությունը չի քննարկվել և մեր որոշումները որևէ կերպ, ինչպես դուք ձևակերպեցիք, վախենալու կոնտեքստում չեն կարող լինել, որովհետև մեր կողմից է հենց հնչել արտահերտ ընտրություններ անցկացնելու առաջարկը։ Հետևաբար, եթե կան ուժեր, որոնք ընկրկում են արտահերտ ընտրություններին, ապա իրենց պետք է ուղղել այդ հարցը։ Խոսում եք նաև ընդդիմության այսպես պայքարի մասին եւ այն, դուք հնարավոր է օրինակ ինչ որ փուլում, երբ տեսնեք, որ դրսում քաղաքական պրոցեսներ են եւ այլն, մտափոխվեք եւ դա որպես հանրային պահանջ ընկալելով կրկին խոսեք ընտրությունների մասին, որովհետեւ իրենք նաև ասում են, որ դուք նաև դա եք երևի թե հիմք համարում, որ դրսում շատ մարդիկ դուրս չեկան հանրահավաքների։ Եթե քաղաքական, այսպես քաղաքական պահանջներ ձևակերպող ընդդիմությունը մտափոխվի եւ որոշի դարձյալ անդրադառնալ արտահերտ ընտրությունների թեմային, ապա մենք կքննարկենք այդ հարցը։ Լսում եմ ձեզ։ Որ սոցիոլոգիական հարցումներ են եղել, որոնց արդյունքում իմ քայլը տեսել է, որ ռեյտինգները պայմանական ասած ընկածել եւ դա եւս ազդել է որոշումը։ Տարբեր փուլերում սոցիոլոգիական տարբեր հարցումներ լինում են, ընդ որում շատ տարբեր կազմակերպությունների կողմից, որոնք ուղարկում են իրենց հարցումները եւ վստահ են, որ ուղարկում են ոչ միայն մեզ, այլև ընդդիմությանը, բայց նորից ես չկրկնեմ, ես արդեն ասացի, թե ինչն է հիմք հանդիսացել։ Լսում եմ ձեզ։ Քաղաքացիությունում բոլորն են միակարծիք, որ այս պահին չկա արտահերտ ընտրությունների հանրային պահանջ, այսինքն բոլորի շփումներն են նույնպես ներկայ, տարբերություններ չկան։ Մեր խմբակցությունում այն բոլոր հարցերը, որոնք քննարկվում են եւ ընդունվում է այսպես վերջնական որոշում այդ հարցերի հետ կապված, դա խմբակցության պաշտոնական տեսակետն է։ Լիլիթ Մակունց, դուք ասում եք հանրային պահանջ չկա, քանի որ հանրահավաքներին բավարար չափով մարդիկ չեն հավաքվում, որ դա կոչենք հանրային պահանջ, բայց դուք միգուցե ընդդիմությունը չի կարողացել գեներացնել այդ հանրային պահանջը, արդյոք դուք չունեք այլ լծակներ դա հասկանալու համար։ Ես առաջին հերթին արձանագրում եմ, որ ընդդիմությունը չի ընկալում դա որպես հանրային պահանջ եւ մեր առջեւ, այսպես ասած, մեզ հետ պատասխանեցի ձեր հարցին։ Չեք պատասխանեցի, Կինակոս, դուք ասացիք։ Ես պատասխանեցի ձեր հարցին եւ ոչ միայն ձեր հարցին, ձեր հարցին, նույն հարցը 3 անգամ ճեցին։ Դուք ասում եք, ներեցեք։ 2018-ին հանրային պահանջ կար, ի վերջո Գյումրիից երբ քայլերթը սկսվեց, երևի մի քանի 100 հոգի էր։ Չկար, ի վերջո Գյումրիից երբ քայլերթը սկսվեց, երևի մի քանի 100 հոգի էր։ Այս ժամանակ էլ այդ ժամանակվա գործիչներն էին ասում, որ հեղափոխություն չի լինի, իշխանապողություն չի լինի, այնպեսի որ բոլորը այդ կարծիքով։ Ժողովուրդ ջան, ես ձեզ ասում եմ, մենք կողմ ենք եւ կողմ ենք եւ չենք առարկում քննարկել արտահերտ ընտրությունների հետ կապված հարցը։ Հիմա դուք ես խնդրում ձեր դժգոհությունը, ձեր մտահոգությունը ուղեք խնդրում եմ ընդդիմությանը եւ հարցրեք, թե ինչու նրանք չեն քննարկում կամ չեն քննարկել մեզ հետ այդ հարցը։ Մեծ ճշտում, այսինքն դուք ասում եք կոնսենսուսի չեկաք որոշ ուժերի հետ, հատկապես խորհրդարանական։ Ստացվում է, որ իշխող ուժը ընտրություններ անցկացնելու էր, հանուն այդ ուժերի, որպեսզի անպայման այդ ուժերը մասնակցեին ընտրություններին։ Մրցապայքարը եւ քաղաքական գործընթացները, այդ թվում ընտրական գործընթացներն ունեն իրենց տրամաբանությունը եւ ընթացակարգը։ Եվ այդ տրամաբանությունը հուշում է, որ որպեսզի երաշխավորվի քաղաքացիների ազատ կամ արտահայտումը, որպեսզի երաշխավորվի, որ որևէ կերպ ժողովրդավարական պրոցեսները չեն տուժում դրանից, դրա համար անհրաժեշտ է այդ երկխոսությունը եւ համաձայնությունը, ինչինչ համաձայնեց ընդդիմությունը։